Ձեր գերազանցություն, Հարգելի դեսպաններ, Հարգելի հյուրեր, Հարգելի գործընկերներ, ուրախ եմ ողջունել ձեզ Վարչապետի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնի Օրբելի վերլուծական կենտրոնի կազմակերպած Հայաստան Վրաստան ռազմավարական գործընկերություն հայեցակարգից իրականություն խորագրով փորձագիտական համաժողովին։ Վստահ եմ, որ ձևավորվող մասնագիտական այս հարթակը հերթական ազդակը կլինի մեր երկու երկրների միջև խորացող համագործակցության համար։ ՀՀ կառավարությունը մեծապես կարևորում է փորձագիտական համայնքի կարծիքն ու դերակատարությունը Հայաստանի և Վրաստանի միջև ռազմավարական համագործակցության հետագա հեռանկարները բացահայտելու գործում։ Լիահույս եմ, որ այսօրվա միջոցառումը հիանալի հնարավորություն կստեղծի սրա համար։ Մեր երկրների հարաբերություններն արդեն ավելի քան 30 տարվա պատմություն ունեն, մինչդեռ մեր ժողովրդի առնչությունների տարեգրությունն ունի 100-ամյակների պատմություն։ Սա ամուր հիմք է, որի վրա խարսխված են մեր այսօրվա հարաբերությունները և որը պետք է ամրապնդել և զարգացնել։ Հայաստանի և Վրաստանի փոխգործակցության առանցքը արժե համակարգային նմանությունն է, որը միահյուսված է ժողովրդավարության, մարդու իրավունքների և ազատությունների, ինչպես նաև օրենքի անվերապահ գերակայության նույնական ընկալումներով։ Կարևոր են գծել, որ Հայաստանի և Վրաստանի միջև այս տարվա հունվարին ստորագրված ռազմավարական համագործակցության մասին հռչակագրում էական է միմյանց տարածքային ամբողջականության և ինքնիշխանության անվերապահ ճանաչումը։ Օրակարգում է Հայաստանի և Վրաստանի միջև սահմանազատման գործընթացի ակտիվացման հարցը։ Օգտվելով առիթից, կցանկանայի ևս մեկ անգամ շնորհավորել Վրաստանի մեր գործընկերներին և վրաց ժողովրդին ԵՄ-ը անդամի թեկնածուի կարգավիճակ ստանալու առիթով։ Լիահույս եմ, որ այդ իրադարձությունն էլ ավելի կնպաստի տարածաշրջանի կայունացմանն ու բարգավաճմանը։ Հայաստանի Հանրապետությունը սա տարել և սա տարում է Եվրոպական Միությանն անդամակցելու Թբիլիսի ձգտումներին։ Այստեղ կցանկանայի նշել, որ Հայաստան Եվրամիություն գործընկերությունը ՀՀ արտաքին քաղաքականության կարևորագույն առաջնահերթությունից է։ Այդ գործընկերության իրավական հիմքը 17 թվականի նոյեմբերի 24-ին ստորագրված ՀՀ և ԵՄ-ը համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրն է, որով ստեղծվել է գործընկերության ինստիտուցիոնալ շրջանակ։ Համաձայնագրի արդյունավետ կիրարկման նպատակով վերջինիս համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի նախաձեռնությամբ մշակվել է նշալ համաձայնագրի դրույթների իրականացման ճանապարհային քարտեզ բաղկացած 300-ից ավելի միջոցառումներից։ ԵՄ-ի հետ համագործակցությունն արդեն իսկ նպաստել է Հայաստանում արդարադատության, պետական կառավարման բնագավառներում, տնտեսության և մի շարք այլ ոլորտներում բարեփոխումների իրականացմանը։ Եվրոպական Միության հետ համատեղ և վերջինիս աջակցությամբ իրականացվել են նաև ժողովրդական հասարակության կայացման ուղղված բարեփոխումներ։ Հարգելի գործընկերներ, հարգելի ներկաներ, Հայաստանն այժմ գտնվում է շատ կարևոր շրջափուլում։ Այսօր մենք իրականացնում ենք արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիա, որի արդյունքում ձգտում ենք զարգացնել հարաբերությունները ինչպես տարածաշրջանային, այնպես էլ համաշխարհային դերակատարների հետ, միաժամանակ շարունակելով հարաբերություններն ավանդական գործընկերների հետ, նոր կապերի հաստատման և խորացման միջոցով։ Արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիան, որի մաս են կազմում նաև նոր անվտանգային համակարգի ստեղծումն ու պաշտպանական ոլորտում նոր գործընկերությունների հաստատումը, կարևոր գործոն է Հայաստանի Հանրապետության համար։ Փոփոխվող աշխարհաքաղաքական իրավիճակը նոր փորձություններ ու մարտահրավերներ է բերում, այդ թվում նաև մեր տարածաշրջանում։ Այս առումով երկրները, որոնք ունեն ընդհանուր ձգտումներ, պետք է սերտորեն համագործակցեն դիմագրավելու այդ մարտահրավերներին և սպառնալիքներին։ Սակայն հարկ է նշել, որ աշխարհաքաղաքական նոր իրողություններում մեր երկրները կանգնած են ոչ միայն մարտահրավերների, այլև նոր հնարավորությունների առաջ։ Համագործակցության համար նոր հորիզոններ բացելը, տնտեսական կապերի ընդլայնումը, տարածաշրջանում իրական և տևական խաղաղության հնարավորությունը մեզ համար բացում են հեռանկարներ, որոնք պետք է առավելագույնս օգտագործվեն մեր պետությունների և ժողովուրդների կողմից։
Վերոնշյալի համատեքստում Հայաստանի կառավարությունը առաջ է քաշել խաղաղության խաչմերուկ նախագիծը, միտված տարածաշրջանի կապակցվածության խթանմանը, հիմնված պետությունների ինքնիշխանության, սեփական տարածքներով անցնող ենթակառուցվածքների նկատմամբ իրավազորության, հավասարության ու փոխադարձության սկզբունքների վրա։ Տարածաշրջանի ենթակառուցվածքների ապաշարժապակման տեսանկյունից Խաղաղության խաչմերուկ նախագիծը ենթադրում է Հայաստանի տարածքով մի կողմից Սև ծովի, մյուս կողմից Պարսից ծոցի և Օմանի ծոցի միջև ավտոմոբիլային բեռնափոխադրումների, խողովակաշարերի, էլեկտրահաղորդման և ինտերնետային մալուխների հզորությունների էական ավելացում։ Խաղաղության խաչմերուկ հայեցակարգի հյուսիս հարավհատվածը ներառում է երկաթուղային հաղորդակցության ստեղծում, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման պարագայում, իսկ արևելք արևմուտք հատվածը կարող է տարաբնույթ կապուղիների միջոցով Հայաստանի տարածքով Կասպից ծովը միացնել միջերկրական և Սև ծովին թուրքական նավահանգիստներին։ Ներկայիս իրավիճակում, երբ երկրները տրանսպորտային և տնտեսական նոր հնարավորությունների փնտրտուքի ճանապարհին են, Հարավային Կովկասը կարող է դառնալ տարածիկ նոր հանգույց արևելքի և արևմուտքի, հյուսիսի և հարավի միջև։ Եզրափակելով խոսքս ուզում եմ վստահություն հայտնել, որ այս համաժողովը արդյունավետ հարթակ կդառնա մեր երկրների միջև փորձագիտական կարծիքների և փորձի փոխանակման համար։ Շնորհակալություն ուշադրության համար և բարի երթ համաժողովին, շնորհակալություն։